Բարի երեկո, առաջինի եթերում սպասիրին ցերուստանախագիծն է։ Հաջողությունների հասած մարդիկ միշտ երախտապարտ են ու չեն մոռանում շնորհակալություն ասել նրանց, ովքեր որևէ կերպ օգնել կամ աջակցել են իրենց։ Իսկ կյանքից նեղացած մարդիկ միշտ գտնում են մեղավորներ. Չօգնեց, չսիրեց, չարձագանքեց։ Նույն բանաձևի համաձայն կան մարդիկ, ովքեր շնորհակալ են մեզ ու կան մարդիկ, որոնք վստահ են, ոչինչ չեն կանում, պարապ նստած ենք։ Բաժանումը ցավ է, սպասումն անտանելի։ Մենք դա հասկանում ենք ու չենք նեղանում եւ պատրաստ ենք ապագայում էլ մեր հեռախոսազրույցներն ավարտել նույն բազմակետով։ Կկապվենք ձեզ հետ, երբ որևէ լուր կունենանք։ Ոմանց համար այսօր ունենք լուրեր, դրա համար էլ եթերում ենք։ Միացեք մեզ։ Կան ճակատագրեր, որոնց մասին ընդունված է ասել։ Սկզբից էլ պարզ էր, որ մի բան այն չէ։ Այդպես հեշտ է խոսել post-factum, երբ եղել է այն, ինչ եղել է, այդպես հեշտ է խոսել, երբ փորձանքի մեջ չես դու եւ ոչ էլ քո ամենահարազատը։ Նոր տեսահայտ ունենք։ Միանգամից կասենք՝ բարդ, խճճված, ցավալի։ Այնպիսին, ինչպիսին դրա հերոսների կյանքն ու ճակատագիրն են։ Դիտեք ուշադիր ու եթե դիտապետում եք որևէ տեղեկության, խնդրում եմ կապվեք մեզ հետ։ Ես Անահիտ Մատենյանս, որոնում եմ իմ որդի Լևոն Մուրադյանին։ Ծնվել է 1992 թվին։ Ես ամեն օր սպասում եմ իմ որդի Լևոնին, որ այսօր վաղը կգա։ Անգամ եղել է, որ ծանը նստած եմ էլ, ինձ թվացել է, որ ինքը ձեն ա տալի։ Դուրս եմ եկել, բայց ոչ ոք չկա։ Հարասուն տարիա ես ես տանն եմ ապրեմ, ես իմ այգինա, ես իմ թորներն են, ամուսինս, աղջկս, թորներս։ Ասում են նրա հեռանալուց հետո տունը դատարկվեց։ Մուրադյանների ընտանիքը բազմանդամ է, բայց տան ուրախ տրամադրությունը ապահովողը Լևոնն էր։ Մի քիչ ըմբոստ, հոգատար, կատակասեր ու շատ լավատես։ Մասնագիտությամբ խոհարար էր, շաբաթվա ընթացքում ունենում էր մեկ հանգստյան օր, որի մեծ մասն անցկացնում էր տանը խոհանոցում, ասում էր մայրիկը ևս հանգստյան օր պետք է ունենա։ Ինքը յուրահատուկ ա եղել, ես իր ամենափոքր նկարն ա, տարել եմ նկարել տվել, ասել մամ, դու գիտես ես թե փոքր նկարն ինչ եմ սիրում։ Ասեի ոչինչ, ասեի ջան, սա էլ ա պետք գալի, ինչի՞ չես սիրում։ Այս մեկը պահել եմ, որ մնա ինձ հիշատակ, թենց ասեմ, որտեղ տեղը չգիտեմ։ Չգիտեմ, չեմ բարեր, չեմ գտնեմ, որ խոսամ։ Երկու 2016 թվականին Լևոնը Ղազախստանում աշխատելու առաջարկ ստացավ։ Որոշում կայացնելը բարդ էր, ծնողները խնդրում էին իրենց մենակ չթողնել, բայց հայրը վատառողջ էր, բուժման կարիք ուներ։ Ի վերջո ընդհանուր հայտարարը գտնվեց։ Լևոնը Ղազախստան մեկնեց 6 ամսով։ Աշխատանքի անցավ Ակտոբե քաղաքի սրճարաններից մեկում որպես խոհարարի օգնական։ Որ զանգը մեր կարծես մի արև էր դիպնում ինձ, որ ես իր ձայնը լսում էի։ Բայց երբ անջատում է արդեն մոլորակը լրի մտնում էր ինձ հիմա, որ էլ չեմ լսի, էլ չեմ տեսնի։ Զանգը մեր մամջան, ոնց եք, մամջան, երեխեքը ոնց են, ոնց անեմ, որ նկարը տենամ, դեմքը տենամ։ Ու երկու անգամ ենք իրա թենց հեռախոսով տեսել, թե մամջան էդ խես սպիտակել, ասի քո գնալուց հետո ես սպիտակել եմ, եթե չգնայիր, սենց կմնայի ազիր ջան։
թե լավ մամջան, ես ես ա կգամ, բայց չէ կավ իմ որդի։ Ղազախստան մեկնելուց երկու ամիս անց տիկին Անահիտը Լևոնից զանգ ստացավ։ Տղայի ձայնը սովորականի պես ուրախ չէր։ Նա հայտնեց, որ սրճարանում սպանություն է տեղի ունեցել։ Իրեն որպես ականատես բերման են ենթարկել ոստիկանական բաժին, ապա մեղադրանք ներկայացրել։ Որպես այն ասք, որպես ռուսեն չգիտի, իրան բռնել են, բայց որ սպանված մարդին տեղափոխել են, վարորդն էլ ասել, իրանց հետի մարդիկ էլ, որ Լևոնը տեղ չի եղել, բայց չեն լսել, բռնել են, ասել են, պաշտպանը մեկ դուք իրան, նա այլ ազգա, դուք նրան պաշտպանը մեկ։ Ու թենց էլ Լևոնն էլ ասա, որ մամ ջան, իմ դատը չի եղել, ինձ չեն դատեմ, բայց բռնված եմ։ Ինձ մոտ շաքար առաջացավ, իմ ստրեսից, իմ վախից, իմ ամեն մի բանից, ես երկու ամիսեր չէի կան, ոնչ ուտեմ, ոնչ խմեմ, անընդհատ շաքարս բարձրանում էր, թենց եսի մամ մի վատանա, մամ քեզ պահի, ոչ մի բան չկա, ես ապացուցել եմ, որ ես տեղում չեմ եղել սպանության ժամանակ։ Ու հեռախոսը լռեց։ Տագնապը համակեց բոլորին։ Լևոնն ասել էր, եթե իր անմեղությունն ապացուցել չկարողանա, իրեն 17 տարվա ազատազրկման կենթարկեն։ Օգոստոս ամսին հրազատներին հաջողվեց կապ հաստատել Լևոնի ընկերոջ հետ։ Նա ասաց, որ դատը դեռ չի կայացել, բայց Լևոնին ակտոբերից այլ քաղաք են տեղափոխել, ուր հայտնի չէ։ Անորոշության մեջ եմ ես հիմա, սպասում եմ, որ իմ որդին ինչ-որ մի օր իմ դուրը կթակի կամ կբացի, կասի մամ ես եկել եմ, ես չեմ գնալու, հույսով ապրում եմ, որ մի գուցե մի տարի կամ երկու տարի հետո իմ երեխին տենամ, կամ մի ամիս հետո վերադառնա ես տենամ, իմ միակ հույսը դուք եք, ձեր հաղորդաշարնա, ես շատ եմ լսել ձեր հաղորդումները, որ հնարավոր չի, որ դուրս չգա, եթե ես ձեզ եմ դիմել, ուրեմն լավը կլինի, Աստված իմ կռանն ա, ձեր կռանն էլ ա։ Լևոն ջան, ես կուզեմ դու վերադառնաս, եթե իմ ասածը դու լսում ես, խղճա մոյդ ու վերադարձ տուն, խնդրում եմ։ Ես գիտեմ, եթե առողջ ես, կենթանի ես կգաս։ Մեր տաղավարն ինչպես միշտ մարդաշատ է և ես ուզում եմ ողջունել մեր հյուրին, բարի երեկո։ Բարև ձեզ։ Խնդրում եմ ներկայացեք և պատմեք մեզ ձեր պատմությունը։ Ես Ռոբերտ Ասոյանն եմ, խնդրում եմ եղբորս 1959 թվականի ծնված Սիմոն Ասոյանին, որը 1999 թվականին գնաց Ռուսաստանի Դաշնություն աշխատանքի նպատակով, և մինչև 2015 թվականը կապ ունեինք, ասենք հեռովսակապ, այդպես ասենք զանգարում էինք, խոսում էինք, ինքը գտնում էր Մոսկվայում, քաղաքում, 15 թվականից հետո կապ ընդհատվեց, վերջի զանգը եղել է 15 թվականի ամռանը, նրանց հետո էլ կապ չունեցանք, ոչ մի հեռավսազանգ, ոչ մի ասենք դեռ եթե կային ծանոթներ, զանգարում ենք, ոչ մեկ տեղեկություն չունի, չգիտենք հիմա ասենք ինչը, ոնց, որտեղ, դիպաց 2018 թվականին մեծ եղբայրս ա դիմել սպասիր ինձ հաղորդաշարին, որ ասել են սպասեք, մենք տեղեկություն եթե լինի, բայց իհարկե ցավոք
18 թվականի ամռանը հունիս ամսին մահացավ մեծ եղբայրս, այրենից հետո տեսնում եմ, այդպես դիմեցի նորից, որ տեսնում եմ ասենք էլ, այդպես ճանաչյալ են, գտնում են, գտնվողներ լինում են։ Հույսով եք լցվում։ Ձեր եղբոր մասին կպատմեք մի փոքր, ինչով էր զբաղվում, ինչպիսի մարդ էր։ Ինքը ասենք ստեղ Հայաստանում, որ ավարտել էր դպրոցը, դպրոցից հետո Ռուսաստանի Դաշնություն, այդ Տամբով քաղաքում կար, այդ լյոտնի ուսումնարան էր կոչվում, էլ է գնաց 76-79 թվականին, ավարտեց ընդեղ եկավ Հայաստան։ Օդաչու էր։ Չէ, որպես տեխնիկ ինքը սկզբից մեր օդանավակայանում մեծ աշխատեց, մի քանի տարի հետո դուրս եկավ, ինչ-որ իր աշխատանքի հետ կապված, նորից հետո անցավ տարիներ, հետո նորից ընդունվեց, վերականգնեցին որպես լավ մասնագետի, մի քիչ պատճառներով դուրս եկավ, ասես չէ, գնում եմ Ռուսաստանի Դաշնություն։ Պես գնացել էր ընդեղ Իվանովոյի մարզում քաղաք Շույան, տուն էր առել, ենք ասենք տեղեկություն ունենք, որ տուն էր առել ընդեղ, ապրում էր, աշխատում էր։ Դրանց հետո զանգարեց, թե Մոսկվայում եմ, աշխատում եմ, լավ եմ, երբ զանգարել է, ես լավ եմ, աշխատում եմ։ Իսկ ինչով էր զբաղվում Ռուսաստանում։ Կոնկրետ իրա պատմելով, լեոս ստեղ ասենք մենք չգիտենք, ինչ-որ շինարական աշխատանքների մեջ էր։ Իսկ ընտանիք, երեխաներ ուներ։ Ինքը ամուսնացած, բաժանված էր, բաժանվեց, կինը Վիլնյուսից էր, մի տղա ուներ, բաժանվել էին, որտեղ թե խնդիրներ կար, ինքը պետք է գնար ընդեղ, կամ կինը պետք է գար, կամ չհամաձայնվեցին, չհամատեղվեցին, այդպես բաժանվել էին։ Դա եղել է մինչև Հայաստանից մեկնել։ Այո, այո։ Ես խնդրում եմ պատկերացրեք, որ հենց հիմա զրուցում եք ձեր եղբոր հետ, ու դիմեք նրան։ Սիմոն ջան, խնդրեմ, եթե դուրս գաս կապ, էլի, ուղղակի կարոտելենք, չգիտենք այսքան երկար տարի սպասելով, իմանանք որտեղ ես, ինչ վիճակում ես, առողջականդ, դուրս գաս կապի, դուրս արի, տեսնենք, ուր ես, ինչ ես։ Այսքանը կարամ ասեմ, մեծ սիրով սպասում եմ իր արձագանքին, շատ ուրախ կլինեմ։ Շնորհակալ եմ շատ։ Ասում են, իսկական ընկերը դժվարության մեջ է ճանաչվում։ Բանից պարզվում է, որ դժվարությունն ընկերոջը ստուգելու միակ միջոցը չէ։ Ճանաչել ընկերոջը հնարավոր է նաև նրանից հեռու գտնվելով։ Մեր հեռուստադիտողներից շատերը լավ հիշում են կենսուրախ Սոֆիա Չոմոյանին, ով փնտրում էր մեջ բերեմ Սիրուն կլոր Քիթուբերանով աղջկան, իր ընկերուհի Վիոլետա Սարգսյանին։ Ընկերուհիները գրեթե կես դար չեն հանդիպել։ Սոֆիայի և նրա որդու Վազգենի որոնումների մասին խոսել ենք ամիսներ առաջ, նրանց պատմությանը վերադառնալու պատճառ ունենք։ Ես Վազգեն Չոմոյան եմ, ծնվել եմ Վարդինի կամայքում, ապրում եմ Վարդինիքում։ Կներեք, ժողովրդին սովոր են ագնոսներով տեսնելը, ձեր թույլտվությամբ փնեմ ագնոսներս։ Փնտրում եմ մայրիկիս ընկերուհուն, Վիոլետա Հիկազի Սարգսյանին։ Ինքը ծնողները աշխատել են ստեղ, ինքն էլ գնալ գալ ունեցել է, ու արդեն շուրջ 68-70 թվականներից էլ չենք տեսել իրեն։ Մամաս միշտ հիշում է, միշտ իր մասին պատմում է, միշտ իր ծնողներին հիշում է։ Ուզում ենք գտնենք, տենանք ինչ վիճակով ապրում, ոնց է, պետք է կօգնենք, խնդիր չի։ Համեցեք, եկեք տուն, մամայի հետ ծանոթացնեմ։ Հատ
ծանոթացրեմ, ծանոթացեք մամասա։ Բարև ձեզ, բարով եկեք, ձեր հետ մեր տուն ուրախությամբ։ Վիոլետա Սարգսյանի և Սոֆիա Չոմոյանի ընկերությունը սկսվել է 1960-ական թվականներին։ Վիոլետան ծնունդով Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքից էր։ Հայրը, Հայկաս Սարգսյանը, գյուղատնտես էր։ Սարգսյանները Վարդենիկ տեղափոխվեցին այն ժամանակ, երբ Հայկազը գյուղում աշխատելու առաջարկ ստացավ։ Վարդենիկի պատմության մեջ նա մինչ օրս հայտնի է որպես գյուղի առաջին գյուղատնտես։ Էստեն են ապրել փորձադաշտում, շատ մոտիկ, շատ սիրելի հարևաններ են եղել։ Ես 28 տարեկանի, որ եկաստե իրանց հարևան, Վիոլիտան դպրոցական էր։ Եթե այն ժամանակ, որ ես եկաստե, շատ նեղ վիճակ էր էլի։ Այդ ժամանակ երկու երեխա ունի։ Մեր տները ես Գրասենյակի մոտերն էր։ Այդտեղից Խաչուչուր անում, այդ երկու երեխան էլ խետը սիպիրում։ Հնարավոր չէր գետի, բայց այդ մարդիկ եթե տեսնում էին, իրանց խղճի վրեն չէր նստում։ Անգամ իրանց փորձադաշտի վրան են տված, մենք խփեր ենք, վրանի մեջ Խաչուչուր է մերը։ Իսկական հայ մարդ որ կար դրանցին։ Թորնիցիս համար եմ Սիվիտր գործում։ Քանի թոր ունեք։ Ոյ, ոչ դեն դուսա։ Աստվածին ես ճանտա իմ թորներում շատ թորներ են։ Վիոլետայի և Սոֆիայի տարիքային տարբերությունը մեծ էր, բայց դա նրանց ընկերությունը չէր խանգարում։ Երբ կենսուրախ աղջնակը հյուր էր գալիս, Սոֆիան մոռանում էր բոլոր հոգսերի մասին։ Նրա շատախոսության ներքո արված գործը խաղուպար էր թվում։ Ես դիտեմ, որ դու հաղորդման մեջ դուսա նկար եք ցույց տալիս։ Մեզ չունեմ էդի։ Սիրուն կլվարչի թուպերնով աղջիկ էր։ Իրա ծնողներ, որ ասենքը ըստեղ չի ելնում, իրա մաման ըստեղ չի ելնում, կամ իրա մամայի մաման, տատիկն, անընդհատ ինքը մի մոտն էր։ Ոնց որ մի տան անդամի նման շատ-շատ լավ եք եղել։ Աղշարը կսա լավից լավ գողություն չունի։ Ոչ ես աղշար բան ենք բիրել, ոչ էլ կտանենք։ Միան լավ պատիվ, լավ անուն։ Ութանասուն չորս տարվա մեջն է։ Ասկում են որպես մի 50 տարեկան, որ կսեն աղշատանքն գեղեցկությունը, իրոք աղշատանքն գեղեցկությունը, իմ բնական գեղեցկությունը։ Ես արեստական գեղեցկություն չեմ սիրել։ Կարող ասենք պորոշները չուրացա վազելի կստացեղին, բայց մնացած ոչ մի բան չեմ օգտագործել։ Սին ապաստաներին նոր թազա բուն ենք սարկում, որ չպոկեն։ 1975 թվականին Վիոլետան ամուսնացավ, տեղափոխվեց Երևան, ամուսնու հետ ապրում էր հայրական տանը, Մաշտոցի պողոտայում, ուսունականներին երկրում իրարանցում սկսվեց, ընկերուհիները կապը կորցրեցին։ Ապրես։ Իրանց տունը կտնվում էր Պրոսպեկտի վրա, թատրոնի շենքում, բայց չգիտեմ որ թարգում էր, որ մուտքն է, չգիտենք արդեն։ Ուղղակի ասեցին, որ թատրոնի շենքում է։ Վերջի կադրը, որ հիշում եմ, Լիզա տատին եկավ ու լացում էր, որ Հայկազը մահացել է։ Ու էլ չենք տեսել դրանց։ Կարս խաղան, բայց ինչի վրա, մամ։ Ինչի մանամ։ Քո թոշակի վրա։ Իսկ ինչի։ Ոնց ապխոպ անգամ իմ աշխատավարձից կտամ, եթե ես կրվեմ, բայց որ աղթեմ թոշակի իմ ունա։ Մի
միշտ եթեվի մաման մտահոգում էր էլի, թե ոնց եղավ այդ աղջիկը, ծնողները մահացան, ոնց իր կյանքը դասավորվավ։ Ասին լավ, կան իմ մաման, որ ասում է տարիքով գինա էլի, կան պոյս տանք, փնտրենք էլի, դինանք ինչ ոնց է ապրում։ Վիոլետա ջան, ես քեզի շատ կարոտել եմ, ուզում եմ տենալ։ Հավանաբար լսել եք 6 ձեռքսեղման տեսության մասին։ Այդ տեսության համաձայն աշխարհի բոլոր բնակիչները կապված են միմյանց միջինում 6 ծանոթի միջոցով։ Այլ կերպ ասած 6 ճիշտ ձեռքսեղմումներ ու դու կգտնես ում փնտրում ես։ Մեր փորձը թույլ է տալիս ասել, որ այդ տեսությունը գործում է ոչ միայն ֆիլմերում։ Վիոլետայի որոնումները առաջացրին նմանատիպ շղթայական ռեակցիա։ Մարդիկ սկսեցին այս պատմությունը քննարկել իրենց հարազատների, ընկերների, գործընկերների հետ։ Մենք չգիտենք, թե քանի շղթա կար եւ ինչու հասավ որոնումների մասին տեղեկությունը, բայց վերջիվերջո Վիոլետան գտնվեց։ Ես Վիոլետա Սարգսյանն եմ, մասնագիտությամբ դաշնակահար, 68-ից 70-ական թվականներին եղել եմ Չմոյանների հարևանուհին։ Սոֆիկո ջան, դուք գտել եք ինձ։ Երբ Չոմոյանները վերջին անգամ տեսան Վիոլետային, նա 14-ամյա աշակերտ էր։ Հիմա երաժշտական դպրոցի ուսուցչուհի է, 2 թոռնիկ ունի։ Բայց վերադառնանք մանկության։ Հայկա Սարգսյանն է Վիոլետայի հայրը։ Վարդենի գյուղում նա հայտնի է որպես առաջին գյուղատնտես։ Ի սկզբանե Սարգսյաններն ապրում էին Երևանում, հետո Հայկա Սարգսյանը Գեղարքունիքի մարզի Մարտունու շրջանից աշխատանքի առաջարկ ստացավ։ Տեղափոխվեց Վարդենի գյուղ, փորձադաշտը ղեկավարելու։ Կինն ու դուստրը մնացին Երևանում, բայց Վարդենիկը դարձավ նրանց երկրորդ տունը։ Վիոլետա Սարգսյանը հանգստյան օրերն ու ամառային արձակուրդներն անցկացնում էր հայրիկի հետ՝ դաշտերում, սարերում կամ հարևան Չոմոյանների տանը։ Պարզ մարդիկ էին, բարեհամբույր, եւ ես շատ ժամանակ եմ անցկացրել իրենց տանը։ Եվ այնքան բան եմ հիշում այդ տարիներից, ասենք ինչպես էր Սոֆյան խնոցին հարում, հիշում եմ ոնց էին մեղուներին այդ բանանում, մեղրը քամում, ոնց էին մեղուներին խնամում, մեղուները կծում էին, շատ բարի կիներ ու շատ մեծ դժվարությամբ էին ապրում։ Եկեք, սուրճ խմենք, հետո կշարունակենք։ Ինչպես անցկացրի ամառային արձակուրդները Սվերնագրով շարադրությունից, Վիոլետան միշտ բարձր գնահատական էր ստանում։ Սոֆիկոն իհարկե ստեղծագործության գլխավոր կերպարներից էր։ Վիոլետան եւ Սոֆիան սիրում էին միասին ժամանակ անցկացնել։ Բոքոն հաց էին թխում, փետակներից մեղր էին հավաքում, զբոսնում էին։ Վիոլետան մինչ օրս հիշում է, ինչպես Սոֆիկոն ներքնակ կարելու ասեղով իր ականջները դակեց։ Ջուրը բերում էր, դե գյուղում ոնց է, դույլերով են, չէ, ուսերի վրա դրված բերում։ Բերում էր, այնքան հեշտ էր քայլում, այն իսկական հայ աղջիկները, որ լինում են նիհարիկ, բոյով, մազերը հուսեր արած, շատ լավիկներ։ Հաց էր թխում, լավաշ էր թխում, այդ թոների մոտ նստած, ինձ շատ հետաքրքիր էր, քանի որ ես չէի տեսել, նայում էի, ուրախանում էի։ Հետո այդ տակ-տակ հացը հանում էր, անունը բոքոն էր, պանիրով բոլորիս բաժանում էր, շատ համեղ էր, նամանդ խնոցու կարակը։ Անգամ այդ հացի բուրմունքը հոտը մինչև հիմա ես զգում եմ, որ հիշում եմ։ Հայկո, մի քիչ դիմացի։ Մեր փոքրիկ ճուտիկն է, ճուրը։ Մենք հիմա գնում ենք մեր ապերիկին բերենք, հա՞։ Վեց ամսական եմ ասա ես, չի, ինչ եղավ քեզ, սիրունաս,
Ջարքուկս ճուտիկս 70-ական թվականների սկզբին Հայկա Սարգսյանն առողջական խնդիրների պատճառով ստիպված թողեց սիրելի աշխատանքը։ Տեղափոխվեց Երևան բուժվելու։ Սարգսյանները Վարդենիկ այլևս չվերադարձան։ Այսով այսում սիրուն տղենը։ Ո՞նց է իսին ձակուլը։ Ասում ես լավ ես ձակուկ, հա՞։ Քնածիր, քեզ արթնացրեցին։ Հա, ավազ։ Հայկա Սարգսյանը մահացավ 1973 թվականին։ Դուսրը Վիոլետան մեկնեց արտերկիր։ Երբ իմացա սպասիր ինձ ծրագրից, որ չմոյանները ինձ փնտրում են, սկզբում չհասկացա ովքեր են, քանի որ ազգանունը չէի հիշում, չգիտեի, բայց հետո որ իմացա, շատ հուզվեցի, շատ, և շատ հաճելի էր, որ այդքան տարի հետո հիշել էին, հիշում էին և փնտրեցին և գտան։ Տիկին Սոֆիա, Վազգեն, շուտով գալու եմ, սպասեք, անպայման կհանդիպենք։ Հաշվի առնելով Տիկին Սոֆիայի տարիքը, որոշեցինք չանհանգստացնել նրան և մեր նկարահանող խումբը Վիոլետայի հետ գնաց նրանց հյուր։ Դե գիտեք, մենք գաղտնապահ ենք, այլապես կձախողենք անակնկալները։ Այս անգամ էլ ոչ մեկին, ոչ մի խոսք։ Ինչպես Տիկին Սոֆիան դիմավորեց անկոչ հյուրերին, հիմա կտեսնենք։ Ձմռան առաջին օրն է, առավոտյան ժամը 9-ը, օրը 4:07։ Տիգրան Մեծ փողոցի վրա հանդիպում ենք Վիոլետա Սարգսյանին և նրա թոռնուհուն։ Եկել են մեծ փաթեթներով, ներսում նվերներ են։ Թոռնուհին համոզվում է, որ տատիկն ապահով ձեռքերում է և հեռանում։ Պետք է շտապել, երկար ճանապարհ ունեն գնալու։ Վերջնակետը Մարտունու շրջան, գյուղ Վարդենիկ։ Բարև ձեզ, ինչպես եք։ Մենք լավ ենք, դուք ոնց եք։ Ես էլ եմ լավ, ոգևորված եմ, շատ զգացված եմ, հուզված եմ, սպասում եմ, որ իրենց հանդիպեմ, իրենց տեսնեմ։ Դե, մեզ բարի ճանապարհ։ Երբ տեսադաշտում բացվեց կապուտակ Սևանը, Տիկին Վիոլետան խոր լռության մեջ ընկղմվեց։ Քանի տարի աստեղ չեմ եղել, վերադարձել եմ ու շատ կարոտով նայում եմ Սևանին, ինչքան գեղեցիկ է։ Հաջորդ կանգառը Վարդենիկ։ Գյուղը շատ չի փոխվել, ճիշտ է, շատ շենքեր կան, նոր, բայց ճանապարհը հիշում եմ, դպրոց պետք է լինի մի քիչ վերև, սա է տունը, հեսա, ես հիշեցի։ Տեսան մեզ իմացար տաթը։ Գնում ենք Չոմոյաններին անակնկալ մատուցելու և ինքներս ենք անակնկալի գալիս։ Վազգեն Չոմոյանը տամ բակում է։ Սա սցենարից դուրս էր։ Այսա, Վազգենն է։ Հետո պարզվեց ավելի վատել է լինում։ Նա մեզ նկատեց։ Հիշեցի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Շնորհակալություն, դուք ինչպես եք։ Լավ։ Շուրջ երևի արդեն 9 ամիս, որ սպասում ենք ձեր խաբարին։ Տատիկին անակնկալ մատուցենք։ Համաձայն եմ։ Բայց աշխարհում ոչինչ այս վարքյանները գունազրկել չի կարող։ Դրնիս մտավ խատ-խատ իմաց հավորդու ես։ Հա։ Բարկ աստում, իմ պատի մեզ սպասիր աղորդաշարին գտանք։ Սիրուն Սոֆոս, Սիրուն Սոֆոս։ Սա
սաղ այդ հիշողությունները սոխոյի տակապար։ Մանուշ տուտայի ու զաբելի միշ ուս։ Բավոր չեմ հիշում, շատ լավ է։ Վազգեն տիկին Սոֆիա, արձագանքը բավական ուշ եղավ, մոտ մեկ տարի անց մեզ նոր հաջողվեց գտնել տիկին Վիոլետային։ Հուսահատվել էիք, թե ամեն դեպքում սպասում էիք, որ կգտնեք։ Սպասում ենք։ Ամեն շաբաթ այդ սպասին նայում էինք, Ջդիմենյան նայում էինք, որ ասենք գտնենք։ Ու փառկացու 40 տարի անց գտվեց։ Հիմա կոնկրետ շատ հուզված եմ։ Փառկացու դա ուրախության հուզմունք է։ Հա, այո։ Ուրախության հուզմունք է, մանկության տարիները, հիշողությունը։ Ու հիշում եմ, որ ամառային արձակուրդներին ամեն անգամ գալիս էինք Վարդենի, վազելով գալիս էի Սոֆոյիս մոտ։ Մենք հուսով ենք, որ միշտ գալու ա մնալու ա ստեղ արդեն, գնան մեր սարերը, մեր ծորերը, մեր բնությունը, պիտի ինքը վայելի։ Եսի քո հայրական օջախն ա, մեռիմ քեզի։ Դու մտածելու ոչինչ չունես։ Ախշա լավիս լավ չկա։ Մենակ մարդու լավ վերաբերմունքն ա կմնա։ Ինչ է սա պատահականություն, չեմ կարծում։ Այս հանդիպումը չէր կարող պատահական լինել, քանի որ Սոֆիան ոչ միայն երազում էր գտնել Վիոլետային, այլև փնտրում էր նրան։ Մենք պարզապես օգնեցինք այդ հարցում։ Նման ուրախ հանդիպում կարող է պատահել նաև ձեզ հետ։ Պարզապես պետք է իսկապես ցանկանալ, անկեղծորեն հավատալ և պատմել մեզ ձեր պատմությունը։ Ով գիտե, գուցե հաջորդ անգամ էկրանին կլինեն կադրեր, որտեղ հենց դուք եք ուրախ գրկում ձեր հարազատին։ Շատերին ծանոթ զգացողություն է։ Շուրջդ 1000 հոգի մարդ կա, իսկ դու մենակ ես։ Մենակ ես կամ գոնե քեզ այդպես ես զգում, քանի որ կողքիդ չէ քո հարազատ հոգին, կամ նա ու մասին ամենաշատն ես անհանգստանում։ Մարդիկ որոնում են սեփական եսի հետ հաշտ ապրելու համար, որոնում են օգնելու համար, որոնում են, որովհետև զգում են այդպես է ճիշտ։ Մենք որոնում ենք, որովհետև դա պետք է ձեզ, որովհետև վստահել եք, դիմել եք և սպասում եք։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։